Զինված ուժերի բոլոր ստորաբաժանումներում ուսումնական առօրյան հագեցած է մասնագիտական հետաքրքիր դասաժամերով։ Կուրսանտ ժամկետային զինծառայողները, որոնք մոտ ապագայում պետք է համալրեն կրտսեր հրամանատարների շարքերը, լսարանային ուսումնառությանը զուգահեռ մասնակցում են նաև գործնական պարապմունքների, որոնք հնարավորություն են տալիս օրեցօր զարգացնել և ամրապնդել նրանց մարտավարամասնագիտական պատրաստության մակարդակը։ Այս շաբաթ վարժադաշտում ակտիվ էին հրետանավորի մասնակցությունը սերտող կուրսանտները։ Կրտսեր հրամանատարների նոր հերթափոխը ջանքու եռանչի խնայում առաջադրված ուսումնական խնդիրը արագ և գերազանց կատարելու համար։ Ներսես Իվանյանն է պատմում։ Հրետանային զորամասում ուսումնական ծրագրով նախատեսված դասընթացները հաջորդում են մեկը մյուսին։ Արվում է առավելագույնը ամրապնդելու և կատարելագործելու զինվորների մասնագիտական հմտություններն ու ունակությունները։ Հետաքրքրությունը առաջին իսկ օրվանից մեծ է եղել, թե ծառայության գալուց առաջ, թե հատկապես տվյալ զորամասում զորակոչվելուց հետո, հետո պայմանավորված է նրանով, որ մասնագիտությունից գաղված պատասխանատվությունը ավելի մեծ է։ Ընդհանրապես չեմ պատկերացրել, որ կարող է գամբանակ հրանոթի վրա հրանոթի հրամանատար որպես նախապատրաստվեմ։ Ամիսներ առաջ բանակի շարքերը ամլերած Լևոնը նկատում է, անցած կարճ ժամանակահատվածը բավական էր սիրելու և արժևորելու հրետանավորի բարդ և պատասխանատու մասնակցությունը։ Շատ հպարտ եմ, որ ապագա հրետանավոր եմ, որովհետև ներկայումս հրետանին շատ մեծ դեր ունի յուրաքանչյուր բանակի կազմում։ 6 տարի Մոսկվայում ապրել, եկել եմ 2 ամիս առաջ, որոշում եմ նայվել։ Շառունակելով խոսքը, Նարեկն ասում է, այլևս հանկարող էր համացանցի միջոցով հետևել հայնքին սպառնացող վտանգին։ Պինդ գրկել է ծնողներին ու վերադարձել Հայաստան, իր նման տղաների հետ համահավասար պաշտպանելու հարազատ բնորանը։ Իմ պարտքն է պետք հատամ իմ հայրենիքին։ Գիտակցում եմ, որ եկել եմ այստեղ, սովորում եմ առաջերտին այդ որ հրանոթի հրամանատար, ես իմ հետ ունենալու եմ իմ ջոկատը, որ պետք է գնանք իրար հետ ընկնենք այդ պայմաններում, ու մենք սաղասել մեր հայրենիքի համար ամեն ինչի պատրաստենք։ Զինվորական ընտանիքում, որ մեծանում ես, արդեն դիսցիպլինան, այդ կարգապահությունը ամեն ինչը սերմանվում է քո մեջ մանկուց։ Զինվորական պապիկի, հոր և հորեղբայրների շրջապատում հասակ առած սերժանտ Արությունովը մեկն է այն կրտսեր հրամանատարներից, որ զբաղվում են հրետանու հաշվարկի ապագա հրամանատարների պատրաստությամբ։ Խոսելով այդ մասին, նկատում է, ուսման գործընթացում բեկումն այն պահը առաջին ինքնուրույն մարտական կրակն է։ Միայն դրանից հետո է զինվորը զգում հրետանու ուժն ու ապրում թիրախը խոցելու բերկրանքը։ Հողը մաքրել գլորքը նորմալ։ Պահայթյունի ձենը միջև չհասնի իրանց տմկատաղանտներին, այդ զգացողությունները, ալիքը կրակոցից հետո, այդ ուրիշ աճիք է հրետանավորի համար, ու ամեն կրակոցով ավելի ես ուրախանում։ Հոգեպես դու տրամադրվում ես այդ ամեն ինչին, այդ էլ մեծ կապ ունի, քանի որ հոգեպես տրամադրվածությունից կախված է, հետո զինվորը կխառվի իրար պատերազմի դաշտում, թե ոչ։ Հրետանին պատերազմի աստվածն է, այդքան է հերիքա, որ արդեն շատ մեծ աճույքով սովորեմ ես զենքը ու գնամ զորքեր։ Գիտարբերություն Սերգեյի, Աշոտ առաջին քայլերն է անում հրետանավորի մասնագիտական հմտությունների յուրացման գործում։ Խոստովանում է, սկզբում անհապեր սպասում էր գործնական դասընթացներին, մի քանի պարապմունքներից հետո սակայն գիտակցեց, առանց տեսական գիտելիքների, ճիշտ և արագ հաշվարկների, անհնար է կառավարել հրանոթն ու խոցել թիրախը։ Գործնական ու տեսականը իրար հետ պետք է համատեղվի, համընթաց գնա, որովհետև եթե տեսականը չիմանան, գործնականի վրա շատ բարդ է լինելու։ Դրա համար երկուսին էլ շատ կարևորություն են տալու։ Մարտի տեսականը հյուրացնելուց հետո գալիս է այն գործնականում ամրապնդելու ժամանակը։ Այս օրինակ պարապմունքները անցկացվում են նախ զորամասում, ապա զորավարժաններում, այդ նպատակով անցկացվող ճամբարային հավաքների ընթացքում։ Անձնակազմը գործնական պարապմունքների ընթացքում վարժվելով ավելի է կատարելագործում և բարձրացնում ստորաբաժանումների ներդաշնակումը։ Ինչպես նաև նշեմ, որ մենք գործնական պարապմունքներն անցկացնում ինչպես ցերեկային պայմաններում, այնպես էլ գիշերային և եղանակի ցանկացած պայմաններում, որբիսի էլ ավելի բարձրացնենք անձնակազմի դաշտային վարժվածությունը։ Հաշվարկ ուշադրություն։ Իբրև սահմանամերձ Արծվաբերդ համայնքի բնակիչ Համլետը լավ գիտի սահմանը պահող զինվորի դերն ու արժեքը։ Ինքն էլ մասնակցել է սեպտեմբերյան մարտական գործողություններին, 2 օր շարունակ կրակել ու խոցել է առաջադրված թիրախները։ Ու այդ ամեն ինչ ինձ ավելի է ստիպում, որ ես ավելի հմտանամ իմ գործում, որովհետև այդ ընթացքում հասկացել եմ բանակի դերն ու նշանակությունը։
Իմի վերելով մտքերը, զինվորները միաբերան կրկնում են. Խաղաղության պահպանման միակ միջոցը հզոր ու մարդունակ բանակն է, որի ամրապնդման ու կատարագործման գործում ամենքս էլ պարտավոր ենք մեր գործուն ու մասնակցություն ունենալ։ Առաջինը պատրաստ։ Եվ դա պարտավորեցնում է, որ մենք պետք է ուժեղ բանակ ունենանք, օրորի կատարելագործենք թե մեզ, թե մեր բանակը։ Մենք դրա համար ենք հիմա այստեղ, որ սովորենք լավ, մեր զենքերին բոլորս լավ տիրապետենք։ Մենք դա չենք կատարում ինչ-որ մեկին, ինչ-որ բան ցույց տալու համար։ Մեր հիմնական խնդիրը հայրենիքի պաշտպանությունն է։ Մենք բոլորս էլ բանակի մի օղակն ենք ու ամեն մեկս էլ մեր պարտավորվածությունն ու պատասխանատվությունն ունենք ու ամեն մեկս էլ պետք է լուրջ ձևով մոտիկանանք այս հարցերին։ Շատ լուրջ եմ նայում բանակ հասկացողությանը, շատ լուրջ եմ նայում այս ամենին, ինչը որ մենք անում ենք, ուշացանում ենք ազնակազմին, որպիսի ամեն րոպե պատրաստ լինենք ցանկացած պայի, ցանկացած խնդրի կատարման։ Նրսա Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ